Նա Էրա Գրիգորյան անունով Facebook-յան օգտատեր է իր և հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի լուսանկարները ապարակել և մակագրել է։ Արմինեն մի օր արթնացել էր մեր տանը ու բարձ չէր խոսում, ասում եմ Արմին ինչ եղավ, ասում է, «Ա, գնալու եմ սաղին պատմեմ, թե դու ինչ դիպն ես առավոտ 8-ին արթնացել, տներն ես հավաքում»։ Հետո որ գալիս էր Երևանի տուն, ասում էր, «Ես ապշած եմ, դու ո՞նց ես հասցնում»։ Հենց ամուսնանամ Վահեի հետ գալու եմ մոտդ պրակտիկայի։ Հարսանիքին գնացի կատակով ասեցի, «Արմինե վերջեմ բերել, որ պրակտիկատ ծրի անես»։ Երեք զրուցում էինք, ասում էի, «Դե որ վարարեք էդը, պետք չի, դու գնա Դիլիջան, գաստրոֆեստ, ախր ասեցի չէ քեզ»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։